Բելարուսից ներկրում են գյուղտեխնիկա, ճոպան, կաթիփոշի, տարատեսակ թղթեր եւ նրբատախտակ։ Բելարուս են արտահանում ջուր, միրգ, ծաղիկներ, տարաներ, համակարգիչներ, թանկարժեք մետաղներ եւ ադամանդ։ Օգոստոսի 26-ից 28-ը Երևանում անցկացվել է հայ-բելարուսական միջկառավարական հանձնաժողովի 10-րդ նիստը։ Ավարտին արձանագրություն է ստորագրվում։ Թեև երկու երկրի ապրանքաշրջանառության ծավալները տարեստարի աճում են, սպասելիքները սակայն շատ են։ Իհարկե, մեր երկրների միջև առևտրատնտեսական հարաբերությունները այսօր մեզ չեն բավարարում, և մեր համատեղ գնահատականներով մեծ ներուժ ունենք դրանք ավելի բարձր մակարդակի հասցնելու։ Հանձնաժողովի առջև հավակնոտ խնդիրներ դրել են Հայաստանի և Բելարուսի նախագահները մայիսին Երևանյան հանդիպմանը։ Մեր համագործակցությունը կրում է կառուցողական և դինամիկ բնույթ։ Ինչ վերաբերում է հետագա ծրագրերին, ապա դրանք կնպաստեն կոոպերատիվների համատեղ ձեռնարկությունների ստեղծմանը։ Մենք քննարկել ենք նաև Հայաստանում մեքենաշինական համալիրի բելարուսական տեխնիկայի շահագործման կենտրոնի հիմնման հնարավորությունը։ Բելարուսում Հայաստանի դեսպանը թվարկում է փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտները, որոնք զարգացման մեծ ներուժ ունեն։ Բելարուսներին հետաքրքիր է անպայմանորեն հայկական գյուղատնտեսությունը, հետաքրքիր է գիտությունը, բարձր տեխնոլոգիաները։ Մեզ հետաքրքիր են այն ապրանքները, որոնք նպաստ կբերեն մեր գյուղատնտեսության զարգացմանը։ Իսկ զարգացման հայկական գործակալության ղեկավարն արձանագրում է, որ մեր արտադրանքը Բելարուս է հասնում նաև անուղակի խողովակներով։ Բելարուսիա, Ռուսաստան, Ղազախստան դա մեկ, կարելի ասել, մաքսային տարածք է։ Երբ որ մենք այստեղից արտահանում ենք Ռուսաստան, դա չի նշանակում, որ ապրանքը ռեալիզացվում է միայն Ռուսաստանում։ Հիմնական մեր ապրանքները, որ մենք ներմուծում ենք Ռուսաստան, այդ թվում ստանում են իրանց տարածումը և Բելարուսիայում, և Ղազախստանում։ Հանձնաժողովի նիստն արձանագրում է, որ հարկ է հաստատել և ամրապնդել միջմարզային կապերը։ Օֆելիա Կամավոսյան, Վահե Եղազարյան, ժամը լրատվական։